Ոչ թե հեղափոխություն, այլ քաղաքական ստերենդափոխություն։ Մխիթար Սեբաստացի կրթահամալերի տնօրեն Աշոտ Բլեյանը վստահ է, ապրիլյան իրադարձություններից հետո քաղաքական ստերենդափոխություն է տեղի ունեցել։ Նրա կարծիքով նոր սերունդն իր մաշկի վրա պետք է զգա արագ տեղի ունեցող փոփոխությունները, այլապես կհիասթափվի։ Ամենուրեք բողոքում են, որ փոփոխությունները մեզ չի հասել, հա, իսկ ինչպես պիտի հասներ։ Այդ մասնակցի միջոցով պիտի հասներ, այսինքն ինքը պետք է դառնար այդ փոփոխությունների կրողը, իրականացնողը, եւ այդ ձևով տաներ բնակավայր, տաներ տուն, թաղ, գյուղ, չէ՞, ցանց դառնար, ցանցային կազմակերպում դառնար, այսինքն ոչ միայն իշխանափոխությունը, սերնդափոխությունը այդ ցանցով դինամիկ այդպես իրականացվել, այլև շարունակվել։ Կրթահամալիրի տնօրենի կարծիքով հեղափոխությունից հետո պետք է գլխապտույտ իրարանցում լիներ, սառելու փոխարեն ամենօր մի նոր բան պետք է տեղի ունենար։ Աշոտ Բլեյանը փոփոխությունների դինամիկայի նվազումը վտանգավոր է համարում, 12-ամյա կրթությունն ավելորդ։ Այն բոլոր աշխատանքները, որոնք խանգարում են, օրինակ կրթության կամ հուզան առաջի հերթին ինստում է պետք է այս պարտադիր 12-ամյակը բանը շփրտեին մի կողմ։ Ասին էս չի կանում, սպասեք, բայց երկրագործ ես գյուղերում կամ այսքան չարած գործ կա, ինչի՞ մարդին պարտադրում 3 տարի պարազիտի պես նստի բանանի, որ ինչ լինի։ Աշոտ Բլեյանի կարծիքով կարևորը ոչ 100 օրն է, ոչ էլ 101-ը։ Կարևոր է, թե փոփոխության 100-րդ օրը ինչ է մտածում երիտասարդությունը։ Կարևոր փոփոխությունները պետք է նրանք արձանագրեն։ Ավետիս Հարությունյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։